Հերիք եղավ, կապատամ ամիսեմ երկու տարի ու կես! Հորադան ամիսներով, օրերով, նախելով... Հլը ձերեք եք դեղմի, ինչ կելիք! Երեխեք, Ուրեմն Բավրայի անցակետի մոտ հայ ռազմագերիների երկու տղա ունի մեր քսինի տարել էին ցեղասպանությունից ճանապարհը բան են մեր իմ տղեկս բան են տեսանտն է զբաղվել տղաներ բայց այսօր որոմ մեկ էլ չկա կողքերս իշխանությունների անվտանգության պատճառով ուրտան ամեն մարդ իր ցավին ծավալի արդեն ռազմագերիները գնում են Ադրբեջանում Ովը նայում է մոտակայքում է կարող է միանալ աջակցել ռազմագերիների հարազատներին ռազմագերիների խնդիրը միայն իրենց հարազատների խնդիրը չի Իրանց համար ապատակա մեկ համար չկա Բանի չի դիմանա նա ինչի մասին է մտածել ճարը չի դիմանա իսկենի մայր Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։